Այսօր Ադրբեջանում տեղի է ունեցել հարավային գազային միջանցքի բացման հանդիսավոր արարողությունը, միջանցքը շահագործման հանձնելու դեպքում ակնկալվում է Կասպիական ավազանում արդյունահանված գազը Վրաստանի և Թուրքիայի տարածքով արտահանել եվրոպական շուկաներ։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, թե ավելի քան 40 միլիարդ արժողությամբ էներգետիկ այդ ծրագրի իրագործումը պատմական մեծ հաղթանակ է Ադրբեջանի համար։ Շուրջ 3.5000 կիլոմետր երկարությամբ ձգվող հարավային գազային միջանցքը կառուցվում է արդեն իսկ գործող Բաքու-Թբիլիսի երզրում գազատարին զուգահեռ։ Ադրբեջանով անցնող խողովակաշարը Վրաստանի Գարդաբանի շրջանում կմիանա պոմպակայանին և արդեն իսկ գոյություն ունեցող խողովակաշարով Շահ Դենիս հանքավայրում արդյունահանված գազը կտեղափոխվի Թուրքիա, այնտեղից էլ եվրոպական երկրներ։ Այս նախագիծը Եվրամիությունը համարում է այլ ընտրանք ռուսաստանյան գազին։ 4 մարդ է մահացել Բելգիայի Լիեժ քաղաքում փոխհրաձգության հետևանքով, սպանվածներից մեկը հարձակվողն է, երկուսը ոստիկան, զոհվել է նաև այդ պահին փողոցով անցնող մեքենայի վարորդը։ Եվս երկու ոստիկան վիրավորվել է, հարձակումը հետաքննվում է որպես ահաբեկչություն։ Պաշտոնական հաղորդագրության համաձայն երիտասարդ տղամարդը դանակով հարձակվել է կին ոստիկանների վրա, խլել նրանց զենքը և սպանել երկու ոստիկանի, ինչպես նաև այդ պահին մեքենայով անցնող վարորդին։ Դրանից հետո հարձակվողը փախուստի է դիմել դեպի այդ տարածքում գտնվող դպրոց, որտեղ պատանդ է վերցրել հավաքարարին։ Ուժայիններին հաջողվել է չեզոքացնել նրան և ազատ արձակել պատանդարված կնոջը։ Բելգիական լրատվամիջոցների փոխանցմամբ հարձակման հեղինակը 36-ամյա Բենջամեն Էրմանն է, նա մանր հանցագործությունների համար անցյալում ազատազրկման էր դատապարտվել։ Հաղորդվում է, որ հենց բանտում էլ դարձել է ծայրահեղական գաղափարների կրող։ Իսրայելի ռազմական գերատեսչությունը հայտնում է, որ այսօր առավոտյան Գազայի հատվածից ավելի քան 25 հրթիռ է արձակվել Իսրայելի հարավում գտնվող Սդերոտ քաղաքի ուղությամբ։ Տուժածներ չկան, հրթիռների մեծ մասը, ինչպես հաղորդվում է, չեզոքացվել է։ Սա համարվում է ամենախոշոր հրետակոծությունը 2004 թվականից ի վեր։ Տեղի ունեցածի պատասխանատվությունը ոչ ոք չի ստանձնել, սակայն նախորդին Պաղեստինյան Իսլամական Ջիհադ ծայրահեղական խմբավորումը Իսրայելին վրեժխնդրությամբ էր սպառնացել իր 3 անդամների մահվան համար, որոնք սպանվել են անցած կիրակի իսրայելցի զինվորականների կողմից։ Իսրայելական զինուժն իր հերթին պատասխան կրակ է բացել Պաղեստինի ուղությամբ, թիրախավորելով Իսլամական Ջիհադի և Համասի օբյեկտները։ Տուժածների մասին առայժմ չի հաղորդվում։ Մարտից ի վեր Իսրայելի և Գազայի սահմանին տեղի են ունենում զանգվածային ցույցեր, որոնց մասնակից պաղեստինցիները փորձում են հատել սահմանը և հարձակվել իսրայելցի զինվորականների վրա։ Վերջիններս կրակ են բացում և վերջին 2 ամսվա ընթացքում զոհվել է ավելի քան 100 պաղեստինցի ցուցարար։